Սիրելի հայ ժողովուրդ, շնորհավորում եմ գալիք 2020 թվականի տոների կապակցությամբ։ Ուզում եմ ցանկանալ, որ այս նոր տարին մեզ բերի խաղաղություն, տրամաբանություն, բերի բարիքներ, բերի այնպիսի իրավիճակ, որ մենք կարողանանք հանգիստ ապրել, մեր ընտանիքներում ներդաշնակություն տիրի, և ամենակարևորը, մեր երեխաները խաղաղ երկնքով մեծանան, կարողանան այն բոլոր ծնողները կարողանան այն բոլոր իղձերը, նպատակները, որոնք կապում են իրենց երեխաների հետ իրականություն դարձնել։ Ես ցանկանում եմ, որ ներդաշնակություն, սեր և խաղաղություն տիրի բոլոր ընտանիքներին։ Շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։